Վարձես սիրելի թարինցիներ, հայրենակիցներ, ինչպես գիտեք, այսօր արդեն 1/3 անցանք Ժորժան Քարոզարշավի տված ժամանակի, ժամանակը թռնում է կայծակնային արագությունով, նույն հաջողությունով աճում է Հայաստան Դաշինքի վարկանիշը, ինչը չի կարելի ասել մեր օպոնենտների, այսպես ասած, մասին։ Երեք երևի ականատես եղաք, որ Գյումրի քաղաքում ինչ խայտառակություն տեղի ունեցավ, որ Նիկոլը սկսել էր ընդեղից իր այս քալիերթը ու ընդեղ էր տապալվեց այդ հավաքը, ու ես ինչքան ներկա եմ, հերթական հիստերիայի մեջ է ինքը հիմա գտնվում, ինչը որ օժանդակվում է նաև ոգելիչ խմիչքներով եւ վիճակով, տեսնում եք արդեն երևի բանավեճները մեկնարկել են, նաև բանավեճներն են մեկնարկել, եթե հետևում եք իհարկե, մենք բոլոր ասպարեզներում ենք տանում, ոչ թե հաղթանակ, այլ ջախջախիչ հաղթանակ, կրում ենք ամեն տեղ։ Հիմա երկու բառով կուզեի անդրադառնայի այն ծրագրին, որը ներկայացրել է Հայաստան Դաշինքը, մասնավորապես գյուղատնտեսության մասին պետք է խոսեմ, որովհետև ձեզ համոզված եմ ամենաշատը դա է հետաքրքրում, որպես Արագածոտնի մարզավանդական գյուղատնտեսության հիմք։ Տեսեք, մենք հիմա մեկ տեղից էինք գալի պարոն Քոչարյանի հետ, որը մի սովորական աշխատող տղա, անապատում ստեղծել էր մի մեծ տնտեսություն, օգտագործելով արևի էներգիան, ստացել էր երկու բաղադրիչ՝ արևային էներգիա և չրեր։ Մեր գլխավոր նպատակը, որպեսզի մենք վերականգնենք, նու նախ անպայման վերականգնելու ենք գյուղատնտեսության նախարարությունը, ինչի շրջանակներում նաև վերականգնելու ենք խորհրդատվական ինստիտուտները, որպեսզի գյուղացուն ճիշտ մատուցեն և այդ բարի համար ինձ կներեք, կրթեն, ինչ ինքը ինչից հետո պետք է անի։ Դրանից հետո սուբսիդավորվելու է, լիզինգային ծրագիրն է զարգացվելու նաև, ձեր մոտ խնդիրներից մեկը ջրամբարներն են, մենք անպայման կառուցելու ենք ջրամբարներ, ունենք արդեն պրոյեկտում թվով 11, ես ենթադրում եմ դրան կմիանա 12-րդ Մեղրիի ջրամբարը, որի արդիական խնդիրը նույնպես անհրաժեշտ է, ինչով կլուծենք նաև որոգման խնդիրները, նաև ուշադրություն ենք դարձնելու ջերմոցային ընկերությանը և ցանկացած խնդիր, որը դուք բարձրացնում եք, մենք պատրաստ ենք լսենք ու ասեմ ավելին կոչենք կյանքի, քանի որ մենք էստեղ ենք, որպիսի ձեզանից խնդրենք ձեր քվեն, քանի որ մենք առանց ձեզ մեր թիմը ոչինչ չի կարողանալ անել, մեր թիմի անդամը նաև դուք եք, ում հետ մենք ունենք անցնելու շատ մեծ ու դժվար ճանապարհ։